Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, համացանցի հետևորդներ, Սուրեն Շահվերդյան. Ողջույն Դավիթ Վարդանյան, ուր եք ուղևորվում, դեպի ուր? Դեպի պայծառ ապագա. Այսօր մեզ Սուրեն, միշտ եզերք Արմենիա 2020-ն է սպասում. Լուրջ, այո, տիեզերք են գնում? Մոնիկա Գրիգորյանի տուն են գնում, այո. Ափսոս, Դավիթ, դուք երբերիցե երազել եք տիեզերք թռնել? Իհարկե, ով չի երազել? Իրական բաների մասին երազել. Շատ ռոմանտիկ է այսօր ժամանակը. Իրական բաների մասին երազեք, լավ, գնանք. Գնացինք. Գեղեցկության հետ շփվելու. Visage Color Professional մազիներկեր, այլևս պետք չէ երազել գեղեցիկ և առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color և արդյունքն ակնհայտել։ Visage Color, ընտրիշ քո գույնը։ Каждая девочка хочет быть идеальной мамой и женой. А каждая женщина просто быть собой. Майонез Слобода. Давайте быть довольными. Ան իդեալնումի Բարձրակարգ եւ հատընտիր ձավարեղեն Մարանիկից, որը անկրկնելի կդարձնի ցանկացած ճաշատեսակ, փոխանցելով դրան յուրահատուկ համ, դառնալով անփոխարինելի բաղադրիչ ձեր խոհանոցում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ։ Visage Color Professional մազիներկեր, այլևս պետք չէ երազել գեղեցիկ եւ առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color եւ արդյունքն ակնհայտել։ Visage Color, ընտրիշ քո գույնը։ Մոնիկա, ողջույն։ Ողջույն։ Միստ Եզերք, ինչպես եք, համանորյա տրամադրությունը ձեր տանը շարունակվում է։ Այո։ Կեցեք, կարելի է։ Իհարկե, համեցեք։ Շնորհակալություն, որ համաձայնեցիք մեզ ընդունել ձեր տանը։ Տրամադրությունը ինչպես է։ Շատ լավ, քանի որ դուք այսօր եք հյուրերն եք։ Հա, թե։ Այո։ Ձմեր պապիկը լավ նվերներ էր բերել այս տարի։ Թե ձմեր պապիկն էր բերել։ Ահա։ Փակեմ։ Ձմեր պապիկը բերել էր աստորեն նվեր։ Այո։ Ամուսին։ Չէ։ Դա։ Ամուսին չէի խնդրել ես ձմեր պապիկից։ Բայց ուզի։ Ինչ էի խնդրել ձմեր պապիկից։ Դե քանի որ իմ ձմեր պապիկը ես էի այս տարի։ Է։ Դե ինչ ոնենք։ Վերջի անգամ եփ է ձմեր պապիկը իսկապես նվեր թողել տոնածառի տակ կամ դրան հետևում։ Երբ որ ես 5 կամ 6 տարեկան էի։ Դրանից հետո չի եկե։ Չէ, դրանից հետո հասկացա։ Ինչ հասկացա։ Ել չի գանձար պապիկը, ու արդեն պետք է։ Ես օրինակ ոչ մի մա հավատում եմ ու նվերները բերում է, դուրը թակում է, փախնում է։ Մի անգամ բայց բռնացրել եմ։ Մի անգամ ես էլ եմ այդպես բռնացրել։ Վանաձորում ենք ապրում մենք փոքր տարիքում, մենք ունենք պատշգամբ, միշտ այդտեղ էին դնում կամ մեր բարձի տակ էին դնում։ Մի անգամ տեսա այն ինչ որ ես ուզելեց մեր պապիկից, մեր պահարանում շուտ դրված էր։ Դրանից հետո արդեն տարենցների հետ ես էի գնում ընտրելու։ Ծնողները անուշադիրն եղել, հա, փաստորեն։ Մամայի սխալներ։ Եվ ամենավառ նվեր այդ ժամանակ փոքր տարիքում, որ հիշում եք, ինչ էր։ Ես չեմ հիշում ինչեր եմ ուզել։ Մենակ վերջինն եմ հիշում, այդ որ տպավորվել է, ես այսպես խնամքի պարագաներ էի ուզել, Մալինկա և Ֆեյա, այն ժամանակ ինչ որ բրենդ կար, դրա խնամքի պարագաներն էի ուզել։ Իսկ թաք եւ ուզեցիք գեղեցկուհու։ Երբեք չեմ ուզել, ուղղակի այդպես ձմեր պապիկը որոշեց, որ դա ինձ պետք է եւ վերեց։ Լավ, իսկ այնուամենայնիվ, եթե դուք եք ձեր, հա, ձմեր պապիկը եղել այս տարի, ի՞նչ նվիրեք ձեզ արել։ Ավտոմեքենայում նվիրել ինքս ինձ։ Բրավո։ Էլեկտրական, հա։ Ոչ։ Դեռ ոչ։ Դեռ ոչ։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Հիմա արդեն տեղաշարժում եք մեքենան, չնայած բարդ է, խցանումներ, կանատերներ, իհարկե դեռ ես չեմ վարում, որովհետև դեռ չունեմ վարորդական իրավունք ընթացքի մեջ, բայց կարողանում եք վարել։ Բայց կարողանում եմ, այո։ Ուղղակի ես միշտ ասել եմ, որ միչև ես մեքենա չգնեմ, վարորդական իրավունք չեմ հանի, որ այսպես մոտիվացիա լինի ինձ համար։ Սովորաբար հակառակն է լինում։ Դե, հա, սովորաբար հակառակն է, բայց ես վարաշացի։ Լավ, գույնն ու մագնիշը հարցնեմ, թե՞ չէ, լավ, գույնը հարցնեմ, մագնիշը չեմ հարցնում։ Մոխրագույն։ Մոխրագույն։ Ձեր ցանկացած մեքենան ինքներդ գնացել եք համապատասխան վայր, որտեղ զոր կարելի է գնել եւ ընտրել։ Այո։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Իսկ որտեղ դիմավորեցիք Ամանորը։ Ես գիտեմ դուք Լորեցի եք, Վանաձորից եք, Իլովականից։
Կիրովական։ Ես էլ եմ ընտեղից ու հպարտանում եմ ու շատ սիրում եմ Վանաձորը, Լոռեին, աշխարհի ամենալավ տեղը։ Համաձայնում եմ, ամենակեղեցիկ բնությունն ունի ու ամենաբարի։ Ոչ, այնտեղ չենք դիմավորել մեր փեսան, քրոջս ապագա ամուսինը ներկայիս նշանածը։ Այո, եկել էր Հայաստան։ Որտեղից էր եկել? ԱՄՆ-ից, Արիզոնա նահանգից եկել էր Հայաստան ու որոշել էր, որ պետք է մենք ԱՄՆ-ը դիմավորենք տանը։ Ու այդպես տանը շատ հաճելի միջավայրում դիմավորեցինք, շատ լավ էր ամեն ինչ։ Բրավո, բրավո։ Շատ հաճելի է, որ ավանդույթները պահում են եւ իսկապես հա ԱՄՆ-ը։ Թե ԱՄՆ-ը մենք սիրում ենք, որ ընտանեկան միջավայրում ենք նշում, օրինակ նախորդ տարի ինչ որ մեկ այլ վայրում նշեցինք, էլի ընտանեկան միջավայրով ընկերների հետ, բայց տանը ավեն դեպքում ավելի հաճելի է։ Ո՞ր եք մեզ հրավիրել, սա ձեր բնակարանն է։ Այս պայն այստեղ ենք մնակվում։ Հա, վարձում եք փաստորեն։ Հա, մյուս տարի ձմեր պապիկը բնակարան պիտի, հա, նվիրի։ Հա, արդեն կան պլաններում։ Պլաններում կան, որոշեցի մեքենայից հետո, որովհետև կարծում եմ այս պահին ինձ համար մեքենա ավելի անհրաժեշտություն էր այդպես առաջնային, որովհետև որ հաճախ գնանք Վանաձոր։ Որ հաճախ գնան Վանաձոր եւ այս տաքսիները ուզին չմնամ։ Ոնքա մինչեւ որ տարիքն եք ապրել Վանաձորում։ Այնտեղ եք դպրոց գնացել, որքան որ։ Այնտեղ ծնվել, մեծացել եմ, դպրոց եմ գնացել, 1 տարի համալսարան այնտեղ գնացել եմ, Վանաձորի պետական համալսարան, 19 թվականին տեղափոխվել եմ Երևան մրցույթի մասնակցելուց հետո։ Հա։ Այդ հաղթանակից հետո, հա՞, տեղափոխվեցի։ Դե հաղթանակ երկրորդ տեղ զբաղեցրեցի, այդքան էլ այնտեղ հաղթանակ չէր, բայց դե իհարկե ինձ համար հաղթանակ էր։ Իհարկե որոշել էի գնալ այդ Վանաձորով այնտեղ ապրեի, որովհետև միայնակ ինձ չեն թողնի, բայց մրցույթից հետո այնքան առաջարկներ եղան Գովազդային, որ որոշեցի ավելի լավ է տեղափոխվեմ, ուսումս տեղափոխեմ այստեղ, Բրյուսելն եմ ավարտել։ Քանի տարի այս բնականը վարձում եք։ Ես 1 տարի Զայթունում եմ ապրել։ Միայնակ։ Հետո 2 տարի բնակվել ենք Քաջազնունի փողոցի վրա։ Իսկ այստեղ երևի 1.5 տարի, շտով կլինի 2։ Բայց ես տեսնում եմ պատերին ձեր նկարներն են, ձեր իրերը այստեղ շատ են։ Ահա։ Որովհետև հաճախ հա վարձով բնակարաններում առանձնապես մարդիկ չէսպես չեն հիմնական բնակվում, չէ իրենց իրերը առանձնապես չեն բերում, բայց կարծես թե միջավայրը մտնոլորտը լիովին ձեզ հետ կապված է։ Դե փորձենք այնպես այնպեսին միջավայրը ստեղծել, որ բայց հաճելի լինի, կարծում խնդիր չի էլի, այդպես հետո մենք ոնց որ մի քիչ երկար կմնանք այստեղ։ Մոնիկա, ինչու եք մասնակցում մրցույթների, ինքնահաստատվելու, թե Միքայել առաջ գնալու, թե միշտ ասել են դուք գեղեցիկ եք, պիտի մասնակցես անպայման։ Կարծեմ յուրաքանչյուր աղջիկը իրենց տանը եւ իրենց շուրջը պատնում, բոլոր ասում են՝ դու ամենագեղեցիկն ես, դու ամենալավն ես, դու ոսկե մոդելին ես, դու բարձրահասակ ես։ Հա, այդպես ամենաամենաներ ասում են։ Ինձ են միշտ ասել, բայց ես երբեք դրա մասին չեմ մտածել։ Ոչ։ Դե հավատացել եմ ամեն դեպքում, այդ ինքնավստահության պակասը չեմ ունեցել, բայց ես չէ, որ որոշել եմ մասնակցել, քույրս է իմ հայրերը ներկայացրել իմ փոխարեն։ Ինքը իր փոխարեն ինչ չէր հայտել։ Չգիտեմ, երևի այնքան լսել է, որ ինձ են ասել՝ դու ապագա մոդել ես, դու պետք է դառնաս, այդպես քույրս որոշել է, որ ես պետք է մասնակցեմ։ Մրցակցուն է եղել, հա, ձեր մեջ, թե չէ։ Քրոջես չէ, չէ։ Չէ։ Քույրի կարի։ Քույրս որոշել այդ կադրում չերևալ, բայց խնդրեմ։ Ինչ այդպես որոշեցիք բարև ձեզ։ Ճիշտ ասած, այդ ամենը պատահական ա եղել, ուղղակի կատակով նստած նայում ենք, ասում ենք, վայ միս Արմենիայի հայտ կարելի է ներկայացնել կատակով, որովհետև Մոնիկային բոլորը ասում են, այսինքն երկուսից էլ ասում են շատ գեղեցիկ ես, պետքա դառնաս մոդել, ապագա մոդել ես, այդպես մենք որոշեցինք կատակով հայտ դրածնենք։ Դու որոշեցիք։ Հա, ես որոշեցի։ Պատահական մեկ է մի քանի օր հետո։ Ինչու՞ ձեր անունը չգրեցիք այնտեղ, ձեր քույրիկի անունը գրեցիք։ Երևի ինքնավստահությունը ցույց չտվեց այդ ժամանակ։ Ավելի շատ վստահ է Մոնիկայի վրա, Մոնիկայի գեղեցկության վրա։ Դրա համար։ Գիտեք, շատ գեղեցիկ։ Բայց ես ասեմ, կներես, ասեմ, որ ով տեսնում եմ, ասում եմ, բայց ինքը ավելի սիրուն է, ինչի՞ չի ինքը մասնակցել, միշտ կա դա, ով տեսնում առաջինը դա է ասում, որ ինչի՞ ինքը չի գնացել, ասում եմ, դա ինքը ինձ ուղարկել։ Իսկ ձեր տարիքային տարբերությունը 2 տարի, 1 տարի։ 1 տարի, 1 տարի կես ամիս։ Բարձ է։ Լավ, եւ դուք ամբողջ կյանքում շնորհակալ պիտի լինեք այս դեպքում ձեր քույրիկին։ Միանշանակ, ես իսկ սկզբի շրջանում, երբ որ գնացի ես քաստինգների Միս Արմենիայի, ես այսպես
հետ եմ եկել Վանաձոր ու բոլորի հետ կռվել եմ, որ ես չեմ գնա, ես ամենատգեղն եմ, այնտեղ ինքո սիրուն աղջիկներ կան, անգամ մայրիկիս հետ եմ վիճվել, որ մաման ասում էր գնա, եթե մի բան սկսում ես, ավարտին հասցրու, այնքան եմ կռվել, որ դա իմ տեղը չի, ես չեմ հաղթի ու որոշել եի չգնալ։ Իսկ արդարության մասին խոսենք, հա, կասկածներ կային, որ ինչ-որ մեկի համար տեղը գնված է, հայրիկ ունի մեջքին կամ տղամարդ ունի մեջքին։ Տեսեք, ես միշտ ասում եմ, որ եթե ես բաղացրել եմ երկրորդ հորիզոնականը ու ես մոտ էի հաղթանակին, ուրեմն այդտեղ ամեն ինչ շատ արդար և թափանցիկ էր, որովհետև ես չունեմ այդպես հայրիկը մահացած է ու ինչ որ ոչ մեկ իմ համար չի միջնորդել ու հենց հաղթող մասնակիցը, այո, քույրիկը, ու հենց հաղթող մասնակիցը Լիանա Ոսկերչյան ու արժանի էր հաղթանակին, փորձառու էր ավելի, ես այդպես ավելի քիչ փորձունի։ Մեր մանկությունը շատ լավ է անցել, հիշողություններ ունենք շատ լավ, ջեր, շատ լավ անցել։ Հիմա դուք էլ եք տեղափոխվել Երևան։ Այո, վերջնական տեղափոխվել եմ։ Ինչու՞։ Ուղղակի որոշեցինք ամբողջ ընտանիքով գանք այստեղ, բոլորով միասին լինենք։ Այստեղ ավելի լավ է, թե այստեղ ավելի հեշտ է աշխատանք գտնել։ Այո, այստեղ ավելի հեշտ է առաջ գնալ։ Հա, բայց ես ինչքանում որ հասկանում եմ, դուք տեղափոխվելու եք Միացյալ Նահանգներ։ Ահա, բայց մինչ Երևան գալը դրա մասին տեղյակ չէինք, այդ ամենը եղել է Երևան գալուց, տեղափոխվելուց հետո։ Իսկ չեք կարոտելու Երևանը, Հայաստանը, Վանաձորը ի վերջո, հա։ Ես հիմա էլ եմ կարոտում ու դեռ չեմ կարողանում համակերպել, որ մշտական տեղափոխվել եմ այստեղ, անընդհատ ուզում եմ գնալ Վանաձոր։ Ահա։ Ինչպես ձեր ամուսինը գտավ ձեզ Արիզոնայից։ Այս անգամ պետք է հակառակն ասենք, որ պետք է շնորհակալ լինեմ Մոնիկայից։ Այո, դա ես էի։ Մոնիկա հակառակ է, այսպես ասում եմ։ Պատմեք Մոնիկա, ինչ տեղում է։ Դե, այսպես պետք է ամեն ինչ կապակցված է, ես իրեն շնորհակալ եմ, որ մաստակցել եմ մրցույթներին եւ ես ունեցել եմ այդպես բավականին ճանաչելիություն, երբ որ ես մասնակցել եմ մրցույթին արդեն 21 թվականին, Տաթևի ապագա սկեսուրը տեսնում է Տաթևին, ցույց է տալիս իր տղային, որ օ, տես ինձ սիրուն աղջիկ է, մի հատ էսպես նայի, միս Մոնիկայի քույրն է, ու այդ օր ես Տաթևին սթորի տարբերակով Instagram-յան ծնունդը շնորհավորել էի, դեռ իրենք մտան, տեսան, հետո ես դեռ ԱՄՆ-ում էի, իրենք որոշեցին, որ պետք է գան Հայաստան, առանց իմանալու ով է, ինչը, իրենք եկել են Հայաստան ու Տաթևին այդպես կանչել են հանդիպման։ Թող ինքը պատմի, հետաքրքիշը։ Մի անգամից մատանին էսպես է։ Չէ, համաձայն չէ լինի, այդ ընթացքում ես սովորում եմ գրաֆիկ դիզայն եւ աշխատում եմ, առաջի քայլերս էի անում եւ իմ էջում գրված էր, որ գրաֆիկ դիզայներ եմ, այդպես ինձ գործնական առաջարկ արեցին, որ պետք է բիզնեսի լոգոներ հայերեն չգիտեմ ռեբրենդինգ անենք, այդպես համաձայնեցի, սկսեցինք, դրանից հետո պարզվեց, որ այդ ամեն ինչը fake է։ Սուտ ստանացության։ Չի հաստափեցիք, նայեք, ձեզ մի անգամ խաբել են, կարող է երկրորդ անգամ էլ խաբեն, երրորդը։ Բայց դա հաճելի խաբել։ Ստանացությունները այնպես ոչ չէ, չեմ հիաստափվել։ Բայց իսկ երբևիցե եղել եք Միացյալ Նահանգներում։ Դեռ չեմ եղել, ոչ։ Բայց պատկերացում չունեք, ուզում եք տեղափոխվել մի երկիր, որի մասին պատկերացում չունեք, թե Մոնիկան ամեն ինչ պատմել է, ներկայացրել է։ Ինչքան ուզում ա լինի, ես կարծում եմ, որ պետք է դու ինքդ գնաս, տեսնես ինչ։ Մի խոսքով դեռ վաղ է Մոնիկայից շնորհակալ լինել, որովհետև կարող է Միացյալ Նահանգները դուր չգա եւ չսիրի։ Ասեմ Սուրեն ջան, ես գնացել եմ իրենց տուն, ես իրենց ապագա տուն, ամեն ինչ ուսումնասիրել եմ, բոլորի հետ ծանոթացել եմ, որ իմանամ քրոջի Սուրեն ուղարկում, ամեն ինչ կարգին է, հետո իրենք շատ լավ մարդիկ են ու այդպես խնդիր չի լինի կարծում եմ։ Լավ, ես շատ մեծ սեր եմ ձեզ ցանկանում եւ թող այդ սերը մի 105 տարի շարունակական լինի, շարունակվի, հետո ոնց կուզեք։ Շնորհակալություն։ Մոնիկա։ Այո։ Ձուկ։ Ես երբ եք ամուսնանալու։ Կամ դեռ պլաներում չկա։ Ինչու՞։ Դեռ աշխատում ենք, դեռ այդքան շատ ժամանակ չունենք, դեռ շատ մտապատակ չկա դեռ ու հետ ցանկանայք ամուսնանալ։ Ես շատ բարդ եմ մարդկանց ընտրում առհասարակ ու պետք է ես այնքան այսպես շատ լավ ուսումնասիրեմ մարդկանց, որ ասեմ, որ այո, նա հենց իմն է։ Ձեր քրոջ ապագա ամուսինն է, հա։ Այո։ Մի պատմություն պատմեմ։ Այս նկարը, մինչ իրենց նշան դրեք, այստեղ կախված է։ Այս նկարը, հա, ձեր նկարը։ Այո, իմ նկարը։ Որտեղ դուք գնչուհու եք նման։ Այո, այստեղ է կախված։
Նշանդրեքի հաջորդ օր առավոտյան հարցնանում եմ ու տեսնեմ, որ իմ նկարը հանել են և տեղադրել են այս նկարը։ Իհարկե ես մի քիչ դժգոհեցի, բայց… Բայց ընդեղ էլ վաճի։ Իդեպ սա հենց նկարած է ձեռքով։ Շատ լավ, հա, կանք այս կողմ։ Գիտեք, պետք է ներկայացնեք ձեր իրերը, ձեր բնակարանը։ Քանի որ այստեղ շատ իրեր չունենք, փորձեմ ինչ կա, այսպես ներկայացնեմ։ Բանաձոր դերտուն ունեք, հա։ Այո։ Սեփական է թե բնակարան է։ Չէ, բնակարան է։ Լավ տեղ եք ապրում, ես Վանաձորին լավ ծանոթ եմ։ Հենց հրապարակում։ Մենք հենց այդտեղ մեծացել ենք հրապարակում, ճիշտ է, հիմա մեկ այլ շենքում։ Մեկ այլ շենքում ենք բնակարան գնել, բայց էլի բանը։ Մոտ է հրապարակին։ Հենց հրապարակում։ Բարձ։ Ահա, ներկայացրեք, Վեգասում եք եղել փաստորեն։ Այո, Վեգասում նախորդ տարի այս ժամանակ հենց Վեգասում էի։ Սա ես եմ վերել։ Խաղամոլ եք։ Չէ, իհարկե խաղացի, բայց խաղամոլ չեմ, որովհետև ես իմ… Կենթանի խաղ, կենթանի սխալ է ասել, այդ ապարատներով եք խաղում, հա, թե ջիլերների հետ։ Ջիլերն երկուսն է փորձել։ Ջիլերների հետ է փորձեցի։ Երկուսն էլ փորձել եմ, բայց… Blade Jack, հա։ Ահա, բայց ես ինձ խաղամոլ չեմ, որովհետև ես իմ աշխատանքը գնահատում եմ ու ես… Դրամը գնահատում։ Այո, դրամը գնահատում եմ ու… Բայց հաղթեցիք, թե տանուլ տվեցիք։ Դե իհարկե երկուսն էլ եղան, բայց հիմնականը տանուլ տվեցի։ Վերջում դուրս եկաք։ Այո, ձեր ունան այդպես առանց ինչ-որ… Եվ դանդաղ վերադարձակ… Այո։ Լոս Անջելես։ Լոս Անջելես չգնացի, եղա Արիզոնայում եւ Վեգասում։ Բայց Լոս Անջելես գնացել եմ 2-3 անգամ։ Մայամիում եմ եղել։ Սրանք, սա քույրս է կարծեմ բերել Դուբայից, սրանք Եգիպտոսից են։ Սրանք են Եգիպտոսից, ես չեմ բերել, ուղղակի այդպես ով գալիս է իր հետ ինչ-որ բան բերում է։ Եղել եմ, բայց ես չեմ բերել։ Իսկ սա մենք ենք, մեր ընտանիքն է։ Մայրս, ես, քույրս եւ եղբայրս։ Բարձ։ Եղբայրը ձեր տանը չի այս պահին։ Ոչ, աշխատանքի է։ Հիմա սրա մասին խոսենք, թե շատ հետաքրքիր նվեր է։ Երկրպագուներն են նվիրել։ Ոչ, 44-երյա պատերազմի տղաները այդպես փոքրիկ բիզնես ունեն, իրենք բնական հիթերներից այսպիսի հետաքրքիր բաներ են պատրաստում և վաճառում են։ Ովքեր են։ Սա հենց Հայկ Ժամկոչյանն է այս նվիրը, այսպես։ Որտեղ կարող են գնել նրանցից։ Որտեղ կարող եք գնել հենց հիմա, հենց հիմա չէ։ Online հարթակում կան։ Online հարթակում կան, ես Beauty by չեմ հիշում մեջը, բայց ընթացքում կարող եմ ես ձեզ տրամադրել։ Շատ հետաքրքիր տեսականիներ ունեն, տղաները այդպես սովորել են և այսպիսի գեղեցկություններ են պատրաստում։ Ես էլ բերեցի, այստեղ դրեցի, որ միշտ լինի մեր տանը։ Գեցեք։ Պետք է խրախուսենք և պետք է օգնենք։ Միանշանակ։ Ահա, կանք առաջը, ձախ կողմում։ Ձախ կողմում Վանաձորից չեմ հիշումով ինչ-որ մի տղա ինձ այսպիսի գեղեցիկ նկար էր նվիրել, եթե նկատեք, այսպես մեխերի վրա թելերով իմ դիմանկարն է։ Այո, եւ ստացվել է։ Հա, շատ գեղեցիկ է։ Չգիտեմ կադրում որքանով է հասկանալի, բայց իսկապես շատ օրիգինալ գեղեցիկ է։ Հա։ Ահա, իսկ այդ նվերները նվիրում են հետո ինչ-որ ակնկալիքով, որ ընկերություն կսկսեք նրանց հետ անել, միգուցե ավելի խորանալ կամ… Իհարկե չէ, սա ուղղակի մարդիկ, որ ինձ այդպես սիրում են, ահա, որոշել են ինձ ուրախացնել և անակնկալ մատուցել։ Վարդեր, շատ վարդեր, ովքեր են ձեզ ուրախացրել, ով է ձեզ ուրախացրել։ Այո, ես ծաղիկներ շատ-շատ եմ սիրում ու մեր տանը գրեթե միշտ կան ծաղիկներ, թարդ ծաղիկներ միշտ կան, կամ իմն է, կամ քրոջինս է, կամ մայրիկինս է, սրանք իմն են։ Չեք ասում ով է նվիրել և պատճառ են, չու է նվիրել։ Այդ ծաղիկներ են, ծաղիկները միշտ որ պատճառ են ունենում։ Իսկ բոլորից ընդունում եք ծաղիկներ նվերներ, թե նաև կան, որ ներսում եք։ Չէ, իհարկե ոչ բոլորից։ Հա, պաստոն ծանոթը։ Հա, ծանոթ։ Մենք դեռ տոնածառը չենք անել։ Դեռ մի ամիս, հա, Դավիթը ֆիքսեց, որ այստեղ թագ կա, սա որ թագն է ձեր։ Սա հենց իմ թագն է։ Դե խնդրեմ, կարող եք ես անեմ, հա։ Եթե, այո։ Հա, գրեք այս թագը։ Շատ հետաքրքիր որոշում էր տոնածառի վրա։ Ասեմ տոնածառի վրա, ես ունեմ խաղալիքը, ամեն տարի ինչ-որ նոր բան ենք կախում, հենց թագը հենց իմն է։ Ահա։ Հետո փոխվեց ձեր տրամադրությունը, վստահությունը ավելացավ, այս։ Դե միշտ չէ որ թագը վստահությունը տալիս, բայց այո, այսպես ավելի
Իսկ առհասարակ, Մոնիկա, ձեր կյանքում ինչը փոխվեց այն պայծ, երբ որ թագադրեցին ձեզ? Շատ բան է փոխվել, իմ ամբողջ կյանքը այսպես հիմնովին փոխվել է, նախ ավելի ինքնավստահ դարձա, ավելի շատ ինչ-որ հետաքրքիր կողմով իմ կյանքը փոխվել, նոր ծանոթություններ, նոր աշխարհ։ Ուշադրությունը ձեր նկատմամբ ավելացավ, վստահ։ Միանշանակ, իհարկե սկզբնական շրջանում ես ավելի այսպես կաշկանդվում էի դրան, երբ որ մարդիկ փողոցում տեսնում են, ցանկանում են նկարվել, ես մինչ այսօր դեռ մի քիչ ինձ համար անսովոր է նկարվելը, որովհետև ասում եմ հոլով դե ով եմ ես դեռ կա, բայց իհարկե շատ հաճելի է, քիչ-քիչ գալիս եմ դրան։ Իսկ աշխատանք գտնելու, չգիտեմ, այնտեղ ինչ-որ մանր մունր հարցեր լուծելու մեջ օգնում է թե ոչ, դե միանշանակ օգնում է, երբ որ մարդիկ քեզ տեսնում ճանաչում են, արդեն ավելի շատ այսպես հնարավորություններ ես ունենում, թե աշխատանքի ոլորտում, թե առհասարակ կյանքի ինչ-որ մի տեղ գնալուց, երբ որ ճանաչում են, ոնց որ մեկ քայլ առաջ ես լինում դու։ Լավ, հաճելի է դա։ Մոնիկա, հիմա ինչով եք զբաղվում? Տեսահոլովակներում մեկ-մեկ տեսնում եմ, գովազդում, իսկ առհասարակ ձեր հիմնական աշխատանքը ո՞րն է։ Հիմնական աշխատանք ունեմ, օֆիսային աշխատանք եմ տանում եւ իհարկե Instagram-յան գովազդներով, տեսահոլովակներով առհասարակ մոդելինգում շատ ակտիվ եմ։ Իսկ այդ օֆիսային աշխատանքի ինչի հետ է կապված, ինչ գործունեություն է։ Փառքվանչական ինչ-որ հա։ Չէ։ Չէ, բայց ինչ։ Գախնիկ է։ Գախնիկ է։ Հա, այնպեսի մի տեղ եք աշխատում, ես հասկացա, ահացեում եք աշխատում։ Այո, ես ազգայնավարտություն եմ աշխատում։ Լուրջ։ Չէ, իհարկե։ Բայց կարող եք աշխատել, ինչի՞ ոչ։ Ինչո՞ւ։ Դե կարող է ազգային անվտանգությունը ձեր գեղեցկությունը օգտագործի ինչ-որ մեկին։ Սա հուշում է ազգային անվտանգության ծուղակը գցելու համար։ Այո, ինձ կարող եք որպես այսպես կադր ընդունել։ Այո, եւ ես մեր հերոստատիտողին եւ հատկապես այս պահին ազգային անվտանգության ծառայության աշխատակիցներին հուշում եմ, որ այս հաղորդումը մի քանի անգամ կարող են դիտել, եթեր գնալուց հետո այցելելով չեն սպասում GTM-ը, մեզ կարող են հետևել մեր Instagram-յան էջում, Telegram-ում, TikTok-ում, Facebook-ում, ամենուր եք կանք, այնպես որ մանրակրկիտ կարող են ձեզ ուսումնասիրել եւ մեզ ուսումնասիրել, եւ ես նրանց հուշում եմ, այո, կարող եք նաեւ այնտեղ աշխատել, վստահ եմ շատ լավ կվարձատրեն, եթե ինչ-որ, չգիտեմ, հետախուզության մեջ գտնվող մի լուրջ մեկին կարողանաք ծուղակը գցել եւ նրանք բռնեն։ Նվերներ ենք բերել, գնանք դեպի խոհանոց, հանձնենք եւ կշարունակենք։ Սիրում եք նվերներ ստանալ։ Ով չի սիրում նվերներ ստանալ, երբ ստար սիրում եմ, նվերներ ստանալ ամեն դեպքում։ Այս տարի ձեր քրոջ ինչ նվիրեցիք։ Ամանորյա… Ձեզ մեքենա նվիրեցիք։ Դե քրոջս եմ նվիրել։ Մեքենա։ Ոչ, իհարկե մեքենա չէ, քրոջս ինչ եմ նվիրել, նվեր քարտեր եմ քրոջս նվիրել, որ… Գնացինք դեպի խոհանոց, հիմա մենք ձեզ նվերներ հանձնենք։ Եկեք։ Մոնիկա Սլավադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընդդրում է միայն թարմ եւ բնական բաղադրիչներ։ Սլավադա կետչուպները շատ համեղ են եւ կարող են համադրվել ցանկացած ուտեստի հետ, համ որն արտնասում է խորժակ։ Սլավադա բուսայողերն ունեն հաճելի համ եւ բույր, տապակելիս չեն փոխում սննդի համը, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառը օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչստ 20 թվականի հետազոտության արդյունքների, Սլավադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ եւ մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Շատ որակով ապրանքանիշ է, խորհուրդ եմ տալիս օգտվել, սիրով նվիրում ենք։ Շնորհակալ եմ, շատ անպայման կօգտվենք։ Մոնիկա, երբևիցե մտածել եք մազերի գույնը փոխել եւ ասենք դառնալ շիկահեր։ Երբեք չեմ մտածել, որովհետեւ առայժմ չեմ մտածում փոխել, որովհետև իմ մազերի գույնը շատ գեղեցիկ է ու մտածում եմ, որ այս գույնից էլ երբեք չեմ կարող ստանալ, դրա համար առայժմ փոփոխությունների չեմ ենթարկում։ Եվ ձեզ, եւ բոլոր կանանց, ովքեր ցանկություն ունեն մազերի գույնը փոխելու, խորհուրդ եմ տալիս փոխել Visage Color Professional ներկերով։ Այստեղ նաև խնամքի եւ հիգիենայի պարագաներն են վիզաժի կողմից տրամադրած, իհարկե ամբողջ տեսականին այստեղ չէ, ամբողջ տեսականին կարող եք գտնել բոլոր խանութներում։ Visage Color, սիրով նվիրում ենք։ Շնորհակալություն։ Մոնիկա, համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղենը, ալյուրը եւ իհարկե համեմունքները։ Իսկ եթե նաև գեղեցիկ փաթեթավորված են մաքուր եւ տեսակները շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։
Մարանիկ, ընկերությունը սպառողին է ներկայացնում ձավարեղենի և համայնքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ և հարուստ տեսականին։ Մոնիկա, 100% բնական կակաո ենք վերև, որ յուրատուկ համ և բուրկ աղորդի յուրաքանչյուր թխվածքի նաև կարող է շատ համեղ ըմպելիք լինել ձեզ համար և նորույթ աղ ենք վերև որակով շատ Մարանիկի կողմից։ Մոտ 30 տարի հայկական շուկայում է Մարանիկը, շատ որակով, իսկ ամենակարևորը շատ համեղ կարգախոս է, հիշում եք Մարանիկի։ Այո, ընդյահատիկ, համիկ աղտնիկ, Մարանիկ։ Գեցեք, սիրով նվիրում ենք։ Շնորհակալություն։ Ահա, միստ եզերքը խոհանոցում, խնդրեմ, ինչպիսին եք դուք խոհանոցում։ Հիմա ես իմ ասի պատնեմ ինչպիսին եմ։ Դե հա, դեք նայ։ Դե ես պատրաստում եմ, բայց շատ հաճախ։ Հիմա պատկերացնում եք, չէ, ամբողջ Հայաստանի Հանրապետությունը մեր ողջ հայությունը արտերկրում դիտում է այն տղամարդկանց մայրերը, ովքեր այսպես կարող են դառնալ ապագայում ձեր երկրորդ կեսը։ Գնահատական են տալու հիմա, ներկայացրեք ձեզ, ինչպիսին եք դուք խոհանոցում։ Ասեմ, ես խոհանոցում շատ հազվադեպ եմ լինում, բայց եթե լինում եմ, օրինակ հենց կիրակի օրերը, նախաճաշ պատրաստում եմ, ես ամեն ինչ կարողանում եմ պատրաստել, որովհետև գրեթե ամեն ինչ։ Ամանորի սեղանին ձեր պատրաստած ինչը հայտնվեց։ Կարա լինի բլինչիկը, խմորեղենները, ես շատ համեղ խմորեղեններ եմ պատրաստում, ու սիրում եմ ընթացք խմորեղեն պատրաստելու։ Ես ոնց-որ տանը չեմ լինում, դրա համար շատ չեմ անում, բայց մենք մենակ ապրել ենք երկար տարիներ, դրա համար այդպես սովորել ենք ամեն ինչ պատրաստել, այո։ Հա, իսկ ինչ-որ հատուկ սննդակարգ կա, որպիսի ձեր գեղեցկությունը պահպանեք, թե ուտում եք ամեն ինչ և երբ ուզում եք, ինչ ուզում եք, որքան ուզում եք։ Ժամանակին պահում էի հատուկ սննդակարգ, ժամերով, օրը 4 անգամ, երբեք չէի խախտում, բայց հիմա գրաֆիկի չեմ հասցնում, ես շատ քաղցրակեր եմ, ինչը շատ վատ է իհարկե, չեմ կարողանում ոչ մի կերպ քաղցրից հրաժարվել, փորձում եմ ամեն դեպքում մի քիչ առողջացնել։ Դու դուք այն տարբերակն եք, որ սիրելի համար կպատրաստեք, թե կառաքեն ձեզ համար։ Չէ, ես սիրով կպատրաստեմ սիրելիի համար։ Ես կպատրաստեմ։ Սա պլյուս էր։ Այո, մի հատ մեծ պլյուս դրեք այդտեղ։ Ձեր ապագա սկեսուրները ասում են, հա, դեպես կարքին արշիկա։ Ահա, կանք այս կողմ, հա, տեսնենք ինչ ունեք այստեղ։ Այստեղ մագնիսների շատ քիչ քանակն է այստեղ, շատ տարբեր տեղեր, որ տեղափոխում ենք, այսպես միշտ չի, որ բոլորը բերում ենք, սա քույրս է բերել Հունաստանից։ Ասում ձեր քույրը ավելի շատ է ճանապարհորդում, քան դուք։ Չէ, ես ավելի շատ ամեն դեպքում, բայց… Դուք ամբողջ ինֆորմացիան չեք տալիս ԱԱԾ-ին։ Քանի որ ես, այո, չէ դա լավ։ Ես, քույրս և մեր ընկերուհին, ինքը մեր այս տարվա ձեռքբերումն է, իրոք շատ հիանալիազնավորություն, ում շատ ենք սիրում, եղբայրսը։ Մոնիկա, այս նախընտրում եք ձեր հյուրերի հետ, ընկերուների հետ հավաքվել տանը, թե դրսում ինչ-որ մի տեղ։ Ավելի շատ տանը, որովհետև եթե մեր հարևաններին հարցնեք, մեր տանը միշտ աղմուկ է, որովհետև մեր բոլոր ընկերները և ընկերուհիները գալիս են մեր տուն ու այսպես ուրախանում ենք, պարում ենք, խաղեր ենք խաղում, մեր տանը միշտ հյուր կա, գրեթե միշտ, դրա համար մենք նախընտրում ենք տանը, որ ավելի հանգիստ լինենք, ժամանակ ավելի հետաքրքիր անցկացնենք, բոլորը գալիս են մեր տուն, բայց իհարկե դրսում էլ։ Դուք չի գիտեմ համ պատրաստի, թե պատրաստված եք, երբ որ ընդմիջում ենք մեզ սուր հյութ է հյուրասիրեցիք և խմորեղեն։ Այո։ Իհարկե խմորեղենը կարծես խանութից է գնված։ Ահա։ Ձեր պատրաստած չէր։ Այո։ Ահա։ Դե գանք դեպի այնտեղ, որտեղ որ կանգ առանք, հա, այնտեղ ձեռք եմ տեսնում։ Ձեր մայրիկը խնդրել էր չնկարենք իրան, կադրում երևաց։ Դուք նկարեք։ Նկարենք, հա։ Ու նա արագ փախա վերացա։ Մայրիկը միշտ փախնում է բոլոր տեսակի կամերաներից։ Չի սիրում։ Սա իմ ձեռքն է։ Ձեր ձեռքն է։ Այո։ Ես միշտ այսպես ողջունում եմ։ Ինչո՞ւ քորոսներ են, ինչո՞ւ։ Ասեղներով է, դուք այստեղ կարող եք տպել այն ինչ որ դուք ուզում եք։ Հա, հիմա իմ ձեռքն է կարող այդտեղ հայտնվել։ Այո։ Հասկացա, չէ, թող ձեր ձեռքը մնա։ Դե թողնենք ու շարունակենք։ Ահա։ Ահա։ Լավ մտահղացում է։ Պրոֆեսիոնալ երաժշտական սարքեր, հաստատ իսկապես աղմկում եք այստեղ։ Միշտ։ Իսկ ինչ երաժշտություն եք նախընտրում։
շատ տարբեր, նայած ինչ տրամադրության եմ լինում, ավելի շատ հիփ-հոփ, ամերիկյան, այսպես ոչ ռեփ, ավելի շատ, շատ տարբեր, նայած ինչ տրամադրություն եմ լինում. Իսկ կարող եք, օրինակ, չգիտեմ, ռաբիզ լսել, անճաշակ ես։ Ինչու ոչ, ամեն ինչը լսում ենք։ Մենք մեր տան, երբ որ հավաքվում ենք, ավելի շատ լինում է Արամ Ասատրյան։ Միշտ, դա Արամ Ասատրյանը, Թաթան, միշտ կան մեր տան այդպես։ Բայց նաև կարող եք լսել Բախ, Չայկովսկի։ Այո, միանշանակ։ Դե որ տանը լինում ենք, պետք է սենց պարային երաժշտություն, իսկ իրենք այսպես շատ լավ տրամադրություն է պարապում։ Իսկ ինչ ֆիլմեր եք դիտում, ինչ հաղորդումներ եք դիտում, ում հարցազրույցներն եք լսում։ Մենք չենք օգտագործում հեռուստացույց առհասարակ, որովհետև հիմա այնպես է փոխվել, ամեն մեկս մեր հեռախոսի մեջ ենք կամ ինչ-որ iPad-ի մեջ ենք, ես իմ բոլոր գործընկերների եւ ոչ գործընկերների բոլորի հարցազրույցները գրեթե բոլորը նայում եմ, որովհետեւ ինձ հետաքրքիր է, թե ով ինչ է անում, որտեղ է ծուր է հասել, ես բոլորին հետևում եմ։ Իսկ ֆիլմեր։ Ֆիլմեր։ Սերիալներ, միգուցե։ Հայկական սերիալներ։ Չէ՞ք։ Չէ, հազարից մեկ կարող է դա ինչ որ շատ գործընկերների։ Չեն առաջարկել նկարահանվել սերիալում։ Շատ-շատ են եղել։ Ես միշտ մերժում եմ, որովհետեւ լավ չեն վարձատրում։ Չէ, հիմա ասեմ, ես միշտ մերժում եմ, մեկ անգամ գնացել եմ ես կաստինգի, սուտ փորձելու համար, որովհետև ասում եմ, որ քանի որ ես չունեմ համապատասխան կրթություն, ես չեմ մտնի, որովհետև եթե ես մի բան անում եմ, պետք է անեմ լավ։ Այո։ Եթե որոշեմ մի օր դառնալ ես դերասանուհի, ես կսովորեմ, որ կարողանամ իսկապես ես կամերայով։ Թե առաջարկը կա, այլ ինչ սովորել։ Չէ, ես այդպես չեմ սիրում, ավելի լավ ես մնամ իմ տարածքում։ Ես կարծում եմ, որ դա շատ վատ երևույթ է, որ այո, գեղեցկադեմ տղամարդու կամ կնոջը տեսնում են փողոցում եւ առաջարկում են լինել սերիալում։ Ահա, ես մի անգամ կաստինգի գնացի, փորձեցի, ասեցի մեկա չեն ընտրելու ինձ։ Հաջորդ օրը զանգահարեցի, որ երբ ենք սկսում նկարահանումներ, ասեցի, ոչ, զուտ ուղակի ես ձեր ուժերն եք փորձում։ Հետաքրքիր է, ես ինձ կընտրեն թե ոչ, որովհետեւ միշտ նկարներն են աչ եւ ձախ կողմերում։ Ոչ, չգիտեմ, եթե անգից տանը եղել է այսպես կողպած ու չեն քնը, որովհետև ընդհանուր սազում են տերյերի հետ։ Չեմ փորձել տեղաշարժել։ Գնանք առաջ։ Գնանք առաջ։ Այս նկարի մասին խոսեցինք, շատ գեղեցիկ նկար է։ Այո։ Ես կարծում եմ, եթե Հայաստանում Կարմեն նկարեն, ես կարող եմ լինել։ Դու կարող ես լինել, բայց պրոֆեսիոնալ կրթություն ստանալու։ Միանշանակ, միանշանակ։ Գեղեցկությունը հզոր ուժ է, չէ՞։ Այո։ Զգում եք ձեր վրա դա։ Դրա համար պետք է նաև ինքնավստահություն, որովհետև ամեն գեղեցիկ կին եւ աղջիկ չէ, որ իրեն զգում է իսկապես գեղեցիկ, այդտեղ պետք է ինքնավստահություն։ Դա էլ պետք է իրենց վրա աշխատեն։ Ահա։ Ամեն օր արթնանալ, հայելուի մաս կանգնել եւ ասել՝ ես եմ ամենագեղեցիկը, ես եմ ամենահետաքրքիրը, ես եմ ամենակիրքը։ Դեմ եմ այդ ամենան մեզ կոչելուն։ Մենք ես այդպես չեմ ինձ համարում, որ ամենագեղեցիկը ես եմ։ Այստեղ ես եւ քույրս ենք։ Այստեղ շատ նման եք իրար։ Հա։ Դե դիմահարդարում։ Հա, դիմահարդարը նույն մարդն է։ Այո։ Վարսահարդարը նույնպես նույն։ Հետո էլ մի քիչ նման ենք, ասում են։ Դե քույրեր եք, պիտի որ նման լինեք։ Ծաձեր նույն ջասենյակն է։ Այո։ Իմ եւ քրոջս։ Սա իմ նկարներից մեկն է։ Իրականում ես շատ նկարներ ունեմ տանը, բայց քույրս թույլ չի տալիս։ Նկարում ձեր տարիքը շատ ավելի էսպես է, ավելի հասուն։ Կարծես թե 5 տարի հետո պիտի այսպես են լինեք։ Դե նայած վարսարդերը ինչպես են անում, դիմահարդերը ինչպես են անում։ Գեղեցիկ է։ Շնորհակալություն։ Ես շատ նկարներ ունեմ, բայց քույրս չի թողնում տանը փակցնեմ, ասում եմ, որ հերիք է, ոնց որ քոտում թանգարանը լինի։ Ոնց է շարված լինելու է։ Այո, ոնց մոլուսկը թող։ Ահա, ամենակարևոր բայրը, հա, խնդրեմ։ Հերթով մացեք եւ ներկայացրեք մեզ։ Հերթով ներկայացնեմ։ Խնդրեմ։ Բերեք հենց սկզբից ներկայացնեմ, որովհետեւ առաջի մրցանակից, այո։ Առաջի մրցանակից, այո։ Լորի, մեր սիրելի Լորի։ Այո, երբ որ առաջին անգամ մասնակցեցի Միս աշխարհ Արմենիա մրցույթին, սա հենց բեմի վրա, երբ որ քայլում ենք, այդ դիտքոսն է։ Ես այդ տարի չհաղթեցի, բայց արժանացա առաջի վիցը Միս դիտքոսին, իսկապես այս համար մեծ հաղթանակ էր։ Մստնեմ այստեղ։ Ահա։ Ինչու գնում, ինչ չէ գնում Վանաձոր, եւ օրինակ ընտրությունների մասնակցում։ Որ ես ինձ ընտրան մարտիկ եմ տեխնատացիոն։ Բավականո անտան կամ չգիտեմ։ Չէ։ Քաղաքականությունը եւ նման հարցերը իմը չեն ազատ։ Այդ ոլորտի իմը չի։ Շնորհակալ եմ ճաշտը։ Հաջորդ, չէ, նույն տարին 19 թվականին մասնակցեցի Չինաստանում երկու մրցույթի։ Պեկինում թե Շանհայում։ Շանհայում։
Miss Tourism Global City եւ Miss Tourism of the Globe։ Իրականում գնացել եմ մեկ մրցույթի մասնակցելու, բայց դեռ երկու մրցույթ եղավ չէ։ Դու եկա Չինաստան ձեզ։ Չէ, քոնչա։ Մեր մասը գնացիք։ Գնացինք, երբ միակ լավ բանը դա էր։ Ես շատ մաչելի եւ շատ լավ իսկապես։ Դե մենք երբ որ գնում ենք մրցույթներ, այդպես շատ դուրս չեն գալիս, ուղղակի դուրս չեկավ իրենց փնթի այդ վիճակը, ես սիրում եմ ինքնի հոտերը, իրենց այդ վատ օդը, վատ օդ կա չէ այնտեղ։ Այդպես։ Իսկ հետո արդեն մասնակցեցի Miss Տիեզերքոյ։ Դա։ Սա իհարկե երկրորդն է։ Հրեք սա այսպես ֆիքսենք, որովհետև սա այնքան է օգտագործել, որ հարց այս ամենը COVID-ի հա ժամանակաշրջանում էր։ COVID-ի եւ պատերազմի ժամանակաշրջանում դրա համար ես չունեցա մրցույթ, ինչպես բոլոր աղջիկները Հայաստանում ես չունեցա, որովհետև այդ ընթացքում մի քիչ ճիշտ չէր, որ մեծ մրցույթ կազմակերպել։ Դրա համար սա Մայամիում հիմնականում սրանով էինք լինում, որ մեծ անուններով չգիտեն, զուտ կոչում են Արմենիա, Արմենիա կամ իհարկե չգիտեն Հայաստանը, Ալմերիա, Ալբանիա, ամեն ինչ, Ռումանիա, ամեն ինչ ասում են, բացի Արմենիայից։ Հետո ասում են Սովետ Յունիոն։ Այո։ Ես սրանք ես սա առաջին տարվա մրցույթն է։ Ես նկարի հետ կապված մի բան ասեմ, ես առաջին անգամ պրոֆեսիոնալ ֆոտոշոթի եմ մասնակցել, ու հենց սա է եղել պրոֆեսիոնալ ֆոտոշոթը։ 19 տարեկանում։ 19 տարեկանում շատ անմեղ եւ ոչինչ։ Բայց շատ գեղեցիկ, թագնել է շատ գեղեցիկ։ Այո, Գայանե Մարտիրոսյանի թագերն են, մեր հայ դիզայներիցը։ Լավ։ Սա էսպես փանակերան։ Անցել են ձեզ։ Այո։ Սա մեկն է, որ ինձ մոտ է այս պահին, մնացածը վանաձորում են, վանաձորյան խճանկար։ Այո։ Այսպես հարցազրույցներ են։ Հետաքրքիր, հիմա թերթեր կան, կրպակներն վաճառում են թերթեր։ Այո, կան։ Գնել եք թերթեր ձեզ։ Վերջերս չէ, բայց տեսնում եմ, որ մարդիկ գնում են։ Ես երբեք չեմ գնել, ուղղակի սա բոլորի իմն է դրա համար, որ տանը ունենամ։ Ես երբ որ ձեր տարիքին էի, միգուցե ավելի երիտասարդ, հիշում եմ կրպակներ դիմաց հերթերը թերթ գնելու։ Շատ հաճելի էր, եւ տեսնում եմ տրանսպորտում, այգիում մարդիկ թերթային դնթերթում։ Դե հիմա ժամանակները փոխվել են, մտնում ես ոսցանցեր։ Հերապսի մեջ է։ Այո, այդ ամենը հերապսի մեջ է։ Ինչ հրավիրատոմս է դա։ Սա 21 թվականի Miss Տիեզերքի հրավիրատոմսն է։ Այդ տարի հաղթեց Նանե Ավետիսյանը։ Դուք եք, չէ՞։ Ես եւ Լիաննա Ոսկերչյան։ Եվ սրա մասին սա ցույց տամ։ Ցույց տվեք, այո։ Սա Մայամիից են բերել։ Մասնակիցների նկարներով։ Ոսկերչյան, դա մրցույթը Hard Rock-ում էր։ Մենք էստեղ ենք մնում։ Ցանց կա, չէ՞, այսպեսի Hard Rock կա։ Ամենամեծը սա է իր այդ գիտարի տեսքով։ Սա նախ 19 թվականի մասնակիցներ։ Մեկ վարկյան, կանք մեզ։ Այո, ինձ շատ են արել։ Ահա։ Սա իմ նկարն է։ Արմենիա։ Այո, Արմենիա։ Մենք այնտեղ սրան ման, այսինքն սրանցից 200-ից ավել այսպես ամսագիր կար, պետք է բոլորը ստորագրենք մեր այդ երկրպագուների համար, նորթով ստորագրում ենք, բայց մեզ առանց ստորագրածը հասավ։ Այսքանը շատ բան չկար, թե շատ էր լավ էր։ Չէ, ինչու ոչ։ Ես չեմ տեսնում այն գիրքը, որ ձեր կողքն է եւ քնելուց առաջ մի քանի տող կարդում եք։ Այն գրքերը այնտեղ են, այդպես չենք դնում, որ ասեմ, ո՞։ Իսկ ի՞նչ եք ընթերցում։ Գեղարվեստական գրականություն, մասնագիտական, գեղեցկության հետ կապված։ Չէ, գեղեցկության հետ հիմնականում ֆիլմեր եմ դիտում, գրքերդ այդպես չեմ կարդում, ու հիմա այսպես չեմ խոփի, ասեմ, որ ես շատ գրքեր եմ կարդում, որովհետեւ դրա ժամանակը չի լինում։ Բայց իհարկե դա պետք է։ Վերջին գիրքը, որ կարդացել եմ, եղել է Մանոն Լեսկոն։ Դա երկու անգամ կարդացել իրականում։ Չէի սպասում։ Այնտեղ երկու, այո, որովհետև տեսեք, ես եթե մի գիրք կարդում եմ, պետք է միանգամից կարդամ, որ ես դա ֆիքսեմ։ Ես նախորդը կարդացել եմ 2 տարի առաջ, ու այդպես չէի ֆիքսել ընդհատումներով, այդպես մեկ ամիս, ու հետո կարդացի։ Շատ հաճախ տպարություն կա, որ գեղեցկության ներկայացուցիչները, մոդելները, մրցույթներում հաղթած աղջիկները մեծամասամբ անգրագետ են։ Դուք էլ գիտեք դրա մասին,
Եվ այստեղ տեղին չէ իհարկե ձեզ հարցնենք, թե 1 կիլո բամբակ ավելի ծանր թե երկաթը։ Գիտեք ինչ, ես կարծում եմ, որ ամեն հարցը, այդպես որ տակ միգուցե աղջիկը ինչ որ լարված է լինում ու չի կարողանում այդ պահին պատասխանել, ու հետո ես կարծում եմ, որ կշռվել եմ բոյս 172։ Դե աղջիկը երբ որ լարված է լինում, ես չի որ կարողանում այն ճիշտ արտահայտվել, կարծում եմ պետք է։ Հիմա պաշտպանեցիք բոլոր գեղեցկուհիներին և գրագետ և անգրագետ։ Դե ինչ եմ կարծում, որ մարդու գրագիտությունը այդպես մի հարցով կարելի է որոշել։ Ու առհասարակ հենց գեղեցկության մրցույթների ժամանակ հենց բեմում, որ ինչ-որ հարց են տալիս, դու չես կարող… Ինչ հարց են քեզեցին, ի՞նչ է։ Չեմ հիշում։ Հա։ Մայամի դրսում օրինակ չեն հնչեցրել ինչ-որ հարց, որովհետև պետք է հայտնվենք top 20-ի մեջ, որ մեզ հարց տային, ու այդտեղ էլ… Սովորաբար այս հարցն է հնչեցվում, հա։ Եթե անսահմանափակ հնարավորություն ունենայիք, ինչ կանեք, օրինակ պատասխանեք այդ հարցին։ Ինչ կանեի, ու գումարային առումով, թե առհասարակ։ Ես կարծում եմ գումարային առումով ստացվում է, որ գրեթե առհասարակ ամեն ինչ հնարավոր է անել, եթե անսահմանափակ գումար ունենաք։ Արիզոնայի ձեր քրոջ ամուսինը քարտ է տվել, որը անսահմանափակ է։ Շատ լավ միտք է, ես մի հատ կդիմեմ այդ հարցով։ Նրա հետաքրքիր նախագիծ ունենք։ Լավ, չեն սպասում հարթման, այսպես կազմը ձեզ քարտ է տվել։ Անսահմանափակ հնարավորություններ։ Ես կարծեմ ամենահարուստ մարդը աշխարհի վրա ունեցել է 7 միլիարդ։ Հետո կորցրել է։ Ինչքանով, որ ես եթե ճիշտ եմ հիշում։ Լավ, դուք ունեք 27 միլիարդ։ Սահմանափակենք հնարավորությունը։ Ես առաջինը, երևի չէ, առաջինը կօգնեի երեխաներին, այն երեխաներին, ովքեր ծնողազուրկ են, ովքեր չեն հնարավորություններ եւ իհարկե Հայաստանում թե աշխարհում։ Աշխարհում, ինչ միայն Հայաստանում, որովհետեւ միայն Հայաստանով չսահմանափակվեն, եթե ունեմ անսահմանափակ հնարավորություններ, առաջինը կսկսեն իհարկե Հայաստանից, այս պատերազմից տուժած տղաներին ես կօգնեմ։ Ու հիմա էլ եմ այդ ամեն ինչ անում, ուղղակի մի քիչ ավելի սահմանափակ հնարավորությունների սահմաններում։ Այո, հիմնականում դրանք կանեմ ու ասեմ, չեմ ասի Երևանում, բայց օրինակ Վանաձորը ես ավելի հետաքրքիր տեղ կդարձնեմ։ Ու ես ուզում եմ, որ դա գոնե ինչ-որ մեկը լսի, ես ինչ-որ հետաքրքիր մտքեր կարող եմ տալ, կարծեմ բոլորն էլ կարող են, բայց ինչ-որ հետաքրքիր տեղ կարելի է դարձնել Վանաձորը, որովհետև զարգացնել Վանաձորը։ Այո, տուրիստական հետաքրքիր քաղաք լինի, ուղղակի այդ ծառերն ու բնությունը շատ քիչ են, որ մարդիկ գնան, այո։ Դե կարծես ճանապարհները վերանորոգեցին։ Դե քիչ քիչ անում են, այո, քիչ քիչ կգան դրան կարծես։ Մենք բոլորս մեր ներդրումը պիտի անենք, երբ եք արթնանում և երբ եք պարկում քնելու։ Արթնանում եմ ամենաուշ ժամը 8-ին, 7:30-ից 8-ն կա ժամանակահատվածում։ Եվ շտապում եք աշխատանքի։ Շտապում եմ աշխատանքի, այո, իսկ քները մի քիչ ուշ, որովհետև հիմնականում ուշ եմ տուն վերադառնում, որովհետև արդեն հետո նկարահանումների եմ լինում, մոտավորապես 2-ի կողմերը։ Քիչ եք քնում փաստը։ Այո, քիչ եմ քնում։ Գնացինք առաջ, հա, այնտեղ ևս մի սենյակ կար, որը որ պիտի բացահայտենք։ Այնտեղ։ Եթե կարելի է, չգիտեմ։ Իհարկե կարելի է։ Ահա։ Գնացինք առաջ, քուրիկի սենյակն է, հա։ Այո։ Օ՜, շատ է տարբերվում ձեր սենյակից։ Այո, տարբերվում է, իրականում ես տունը, որ վարձակալել ենք, այսպես այս տեսեր, ու չփոխեցինք, որովհետև հետաքրքիր է, սա նկարեցիք։ Ինչի՞։ Սա էր մեր հյուրերի համար է, որովհետև մեր տանը միշտ հյուրեր են լինում։ Շատ են լինում։ Միացյալ Նահանգներից հասկացանք, նաև Վանաձորից, հա՞։ Թեպետ հենց Երևանից, ուղղակի որ այդպես ուշ է լինում, մնում են մեր տանը, սա այսպես բացում են, որ հյուրերի տեղ լինի։ Խնդրել եմ, որ չնկարեք, բայց լավ։ Մոնիկա, ինչպիսին էր ձեզ համար 23 թվականը և ինչ սպասելիքներ ունեք այս տարի 24 թվականին։ Ես ամեն տարի ասում եմ, որ նախորդ տարին էլ ավելի լավ էր։ Ամեն տարի ես այդ արտահայտությունը անում եմ ու թող այդպես շարունակական լինի իհարկե։ 23-ը էլ ավելի լավ էր 22-ից, որովհետև ամեն տարի ինչ-որ նոր ձեռքբերում եմ ունենում։ Այո, մեքենա։ Դե ոչ միայն մեքենա, այլ մասնագիտական առումով, իմ գործունեության առումով էլ ավելի նոր եւ լավ, արդեն էլ ավելի լավ պրոյեկտներ եմ վերցնում ու լավ ընկերությունների հետ եմ համագործակցում, ինչը շատ կարևոր է, որ ֆիլտրել, թե որտեղ ենք ներկայանում եւ մեքենքի չի Շատ են սպասելիքները։ Վերջապես ամուսնանալու եք, թե ոչ։
Դուք ինչ-որ շատ եք ուզում ինձ ամուսնել, սուրեն։ Հա, ինչու՞, ինչպիսի տղամարդ եք փնտրում, ինչպիսին նա պետք է։ Ես դրա մասին ներկայացրել, բայց մի բան կասեմ, որ այդպես պատկերացումներին, որ նայենք, ամենան ենք մենք բոլորս ուզում, բայց չկա այդ ամենան։ Ոչ մենք ենք ամենան, ոչ այսօրվա երիտասարդ աղջիկները փնտրում են, այ քիչ առաջ նկարագրում էի մի տղամարդ, ով անսահմանափակ քարտ կունենա եւ կնվիրի։ Բայց ես նման բան չասեցի։ Բայց մեծամասամբ այդպիսի տղամարդ են փնտրում։ Տեսեք, դա էլ է կայացած։ Այո, կայացած։ Հնարավորություններ ունենա։ Հիմա որ ասեմ հարուստ կայացած կամ այդ գումարային անսահմանափակ հնարավորությունները կարևոր չեն, կարևոր են, որովհետև այս կյանքում ինչքան էլ սիրես կամ երջանիկ լինես, չքավորության եւ աղքատության մեջ միևնույն է խնդիրներ կլինեն։ Դրա համար պետք է ստեղծել, չէ՞։ Ես կողմ եմ դրան, որ ստեղծենք։ Այ, երբ որ ամեն ինչ մարդ ունի, միանգամից, չէ՞, արդեն ամեն ինչի հետաքրքրությունն էլ կորում է։ Ես համամիտ եմ դրա հետ, պետք է ես ասեմ։ Գաղտնիք բացահայտեմ Մոնիկա։ Այդպիսի տղամարդիկ, ովքեր անսահմանափակ հնարավորություններ ունեն, ոչ միայն իրենց կնոջն են սիրում, իրենց կինը իր տեղ ունի տանը, այսպես փակված եւ հասկանում եք ինչի մասն եմ խոսում, նրանք շատ հաճախ նման տղամարդկանցից հեռու են գնում։ Շատ հաճախ ուրիշ կանանց հետ։ Այո, նման տղամարդկանցից հեռու են գնում։ Զգուշ եղեք, եւ ձեզ եմ ասում, եւ այն մեր աղջիկներին, ովքեր որ դիտում են այս մեր հաղորդումը, վստահ եմ շատերն են դիտում, որ այդպիսի տղամարդը ոչ միայն իրենց կսիրի, այլ դե մի քանի կարևոր հատկանիշ կա, որ լինեն մարդ, որ տղամարդը լինի աշխատող, ձգտող, ամենակարևորը դա է, որ միգուցե ներկապային չունի անսահմանափակ միջոցներ, բայց մարդ ունի ձգտում եւ 5 տարի հետո նա կարող է ունենալ այդ ամենը։ 24 թվականին փաստորեն մեքենան ձեռբերելուց հետո տուն պիտի ձեռբերի։ Ինչպիսի տան մասն եք երազում, բնակարան լինի, առանձնատուն լինի։ Ես առանձնատուն չեմ սիրում, բնակարան։ Չգիտեմ, այդպես որ թաղամասում Երևանի։ Չգիտեմ, այդպես չեմ։ Կարևոր չի։ Հա, կարևոր չի, կարևորն է լինի կենտրոնում։ Ես սիրում եմ կենտրոնում, կապչինի օրախ մկոտ է։ Չմիոպե, ասում եք, թաղամասը կարևոր չի, բայց կենտրոնում լինի։ Դե հա, լավ, ուրեմն կարևոր է թող լինի կենտրոնում, որ ես իմ գործերը կարողանամ հասցնել, որովհետև այս խցանումների մեջ ես ոչինչ չեմ հասցնում։ Ձեր գործունեությունը կապված է կենտրոնի հետ։ Հիմնականում այո, հիմնականում կենտրոնում։ Լավ։ Ես կարծում եմ ամեն ինչի մասին խոսեցինք, այն ինչ ցանկանում եք թող իրականություն դառնա։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, որ համաձայնեցիք մեզ հետ զրուցել եւ ցույց տալ ձեր բնակարանը, որտեղ որ այս պահին բնակվում եք։ Հուսանք այս տարվա արդեն կայացել ենք ձեր տուն կենտրոնում։ Կենտրոնում եք սիրով, ես միշտ եմ սպասում եմ։ Ստեսյուն։ Ստեսյուն։ Система Organic Control подтверждает безупречную природную чистоту масла Слобода. Слобода Organic Control – проверенное качество природного продукта. Բարձրակարգ եւ հատընտիր ձավարեղեն Մարանիգից, որը անկրկնելի կդարձնի ցանկացած ճաշատեսակ, փոխանցելով դրան յուրահատուկ համ, դառնալով անփոխարինելի բաղադրիչ ձեր խոհանոցում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիգ։ Visage Color Professional Մազիներկեր, այլևս պետք չէ երազել գեղեցիկ եւ առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color եւ արդյունքն ակնհայտել։ Visage Color, ընտրիշ քո գույնը։ Каждая девочка хочет быть идеальной мамой и женой. А каждая женщина – просто быть собой. Майонез «Слобода». Давайте быть довольными, а не идеальными. Դե ինչ սուրեն ձեր խոսքի իրավունքն է։ Ինչու դուք ասելիք չունեք։ Դավիթ, հաճելի էր գեղեցիկի հետ շփվելը։ Եվ ընդհանրապես ես կարծում եմ յուրաքանչյուր հանդիպում ինչ որ մի բան մեզ տալիս է։ Եվ հերոստատիտողին նույնպես կարծում եմ։ Հուսանք շատ աղջիկներ ոգեշնչվեցին, գոտեպնդվեցին, եւ Մոնիկան նրանց ներշնչեց մասնակցել մրցույթներին։ Կարող են եւ չմասնակցել, բայց վստահ լինեն իրենց գեղեցկության վրա։ Եվ ոչ միայն գեղեցկության, այլ գիտելիքներով հարուստ լինեն եւ ընդհանրապես թող հարուստ լինեն եւ առողջ։ Իսկ դες այդ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանն էր։
Եվ Դավիթ Վարդանյանը.